Արդյոք արդարադատություն իրականացնելը այսօր առաջնային խնդիր է իրավապահ համակարգի առջև դրված։ Իհարկե ոչ։ Առաջնային խնդիրը քաղաքական հետապնդումները, Եվ ում նկատմամբ նաև։ Ում քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ քաղաքական հետապնդումներ իրականացնելը, առաջնային է Հայաստանում կրիմինոգեն միջավայրի ավելացումը, բազմաթիվ երիտասարդներ ուղղակի թմրանյութերով, տելեգրամյան ալիքներով, չգիտեմ, դպրոցները հասել, բազմաթիվ ահազանգեր ենք լսում դրա մասին, հա, թե ինչ է կատարվում դպրոցներում այդ առումով, մեր աչքով ենք տեսնում մեր շենքերի բակերում ինչ իրավիճակ է լինում երեկոյան ժամերին, կրակոցներ, սպանություններ, ու այդ ամեն ինչը տարիքային շեմը գնալով աստիճանաբար նվազում է։ Էս է պետք այսօրվա Հայաստանի իշխանությունը, որպեսզի հնարավորինս այս միջավայրը ապահովելով կարողանան իրանք իրանց թուրք-ադրբեջանական օրակարգերը առաջ տանեն, իսկ մարդիկ զբաղված լինեն սենց իրար ուտելով, կենցաղային հարցերով, աղքատությունը փորձել հաղթահարելով, կենցաղային սենց այն ամենացածր մակարդակի խնդիրներով, որպեսզի քաղաքական օրակարգերին մասնակցությունից զերծ մնան։